Այդ այսու Արցախի Հանրապետությունն ուտք գործել է եւ Հանրապետությունից ելք է հնարավոր է միայն Բերձոր Ստեփանակերտ ավտոճանապարհով։ Նոյեմբերի 9-ի երրակողմ հայտարարության համաձայն Շահումյանի շրջանը անցել է Ադրբեջանի վերահսկողության ներքո ուստի Սոդկ Մարտակերտ ավտոճանապարհը արդեն փակ է, տեղեկացնում է Արցախի տեղեկատվական շտաբը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարությունում կրկին հանդիպել է գերեվարված անհետ կորած զինվորականների եւ քաղաքացիական անձանց հարազատների հետ։ Վարչապետը ներկայացրել է գերեվարված անձանց հետ վերադարձի ուղղությամբ տարվող աշխատանքները, լսել ընտանիքների անդամների մտահոգությունները եւ պատասխանել նրանց հարցերին։ Իրանում Հայաստանի դեսպան Արտաշես Թումանյանի խոսքով այս պահի դրությամբ չեն հաստատվել այն լուրերը, թե որոշ հայ-զին ծառայողներ գտնվում են Իրանի տարածքում։ Այս մասին հայտնել է ազգային ժողովի Միքայելի խմբակցության պատգամավոր Մխիթար Հայրապետյանը, նշելով, որ հանդիպումը ունեցել դեսպանի հետ։ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլյութ Չավուշօղլուն հայտարարել է, որ Թուրքիան Ռուսաստանի հետ առանձին համաձայնագիր է ստորագրել Լեռնային Ղարաբաղում հրադադարի մոնիթորինգի կենտրոն հիմնելու մասին և դրա շրջանակում կունենա իրեն վերապահվելիք մի շարք լիազորություններ։ Հայաստանի ազգային ժողովի Միքայելի խմբակցության պատգամավոր Վահագն Հովակիմյանը ֆակտորային միաձրույթում հայտարարել է, որ Սահմանադրական դատարանի նախկին անդամ Կիմ Բալայանի հայտարարությունը իրականության հետ կապ չունի եւ համաձայնության ստորագրումով Պաշինյանը սահմանադրական կարգ չի խախտել։ Բալայանը հայտարարել էր, որ վարչապետ Նիկոլ Պաշինյանը ստորագրելով զինադատարի մասին երակողմ փաստաթուղթը տապալել է սահմանադրական կարգը։ Վարչապետի մամուլի խոսնակ Վանե Գևորգյանը տեսակցել է Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով հացադուլ հայտարարած հայ հեղափոխական դաշնակցության անդամ Գեղամ Մանուկյանին։ Արմենպրեսի փոխանցմամբ Վանե Գևորգյանը ասել է, որ եկել է հետաքրքրվելու Մանուկյանի առողջական վիճակով։ Գևորգյանը տեղեկացրել է, որ հացադուլ անողների որպիսության մասին հետաքրքրվել է նաև Փաշինյանը։ Հայաստանի Հելսինկյան կոմիտեի նախագահ իրավապաշտպան Ավետիք Իշխանյանը ազատ է արձակվել ոստիկանության կենտրոնի բաժանմունքից։ Լրագրողների հետ զրույցում նշել է, որ ոստիկանությունը տարվել ծեծի ենթարկելու կասկածանքով։ Իշխանյանը պատմել է, որ միջադեպ է եղել, որն իր կարծիքով սադրանք է եղել։ Հայկական ատոմային էլեկտրակայանում սկսվել են ռեակտորի վերականգնողական թրծման նախապատրաստական աշխատանքները։ Ռեակտորի թրծումը կմեկնարկի 2021 թվականին կայանում պլանային նախազգուշական վերանորոգման աշխատանքների ընթացքում։ Վերջին շաբաթվա ընթացքում աշխարհում կորոնավիրուսով վարակվածների թիվը աճել է ավելի քան 4 միլիոնով, ինչը համաճարակի սկզբից ի վեր ամենաբարձր ցուցանիշն է։